Չգիտեմ, դու ջոգի սարքես սենյակս, թե չէ։ Ու այո, հայրս, ոնց դուք հասկացաք, այսօր մենք միասին սարքելու ենք Արմզոնի սենյակը։ Ստեղ տեսնում եք անհրաժեշտ պարագաները, թե մեզ ինչա պետք սենյակը սարքելու համար, դե դու անպայման լայք կդնես, բաժանորդը գրվում ես Ալեքին, ուսենք Արմզոնին կնկատի ես գազենք iPhone վիդեոն, այս վիդեոյի տակ փորձում ենք հավաքենք 50 լայք, եթե կարող ենք իհարկե, ու արդեն վերցնում ենք մեր անհրաժեշտ պարագաները, որպեսզի սկսենք տունը կահավորելը։ Առաջինը սեղան ենք վերցնում, այս մեր կոմպը, այս գեյմինգի նստարանները, ու արդեն գնում ենք ներսը սարքելու ոտ, բայց չէ, ես մի բան մոռացա, լուսավորությունը մոռացա վերցնեմ, ա, դուռն է, դե առանց դուռ չի կարա տունը լինի, всё-таки, ճիշտ եմ էլի ասում, всё, դուռը դրեցինք արդեն, սովորական Minecraft-ի դուռ ենք դնելու, ու չորս կողմից լուսավորությունը հենց հիմա անում ենք, 3, այս է վերջի կողմից, առաջինը կոմպից ենք սկսում, սկսում ենք կոմպը կառուցել, դնելը, մի խոսքով դուք նայեք ինչ սիրուն կոմպ ասացին, ուղղակի ես մի քիչ ծուռ դրեցի, երկու մոնիտորանի, մկնիկով, իր ստեղնաշարով, այն որ սենց գազն կոմպ ես ոչ մի մոդի մեջ չեմ հանդիպել, ինչ կայֆոտ Minecraft-ի մոդ է, այս արդեն ուղիղ դրեցինք ստեղ, ու միամիտ քանդեցի սեղանը, բայց ոչինչ, էլի նույն տեղը կարանք դնենք, դժվար չի մեր համար, ու այս էս նստարանն էլ ենք դնում այսենց, ու նստարանը, որ լրիվ բոմբ նստարան է ստացվել, մի քիչ սուռ է ստացվել Արմզոնի նստարանը, հիմա կասեք խեժ ջունջում մի քիչ, բայց ես ուզում եմ սաղ իդեալական լինի, որ այն որ անտիրություն լինի, էլի, всё-таки եթե անում ենք, պիտի լավ անենք։ Բայ, միամիտ բան արեցի, քշեցի առաջ աթոռ, դե ինքը քշվում է, ու всё, բագարեց թքեցինք, հիմա պիտի բան անենք, նույն ձև կարանք դնենք աթոռը, այդ աթոռ դնելը вообще խնդիր չի, օպ, չէ, խնդիր է փաստորեն, բայց դե մեծ խնդիր չի, հիմա դուք արագացած տեսնում եք արդեն, ու всё, արդեն իրա կոմպի սեղանը վերջացրեցինք, սեղ ես որոշում եմ սեղան դնել հաց ուտելու, բայց ես всё-таки համ սիրուն չի ստացի, համ էլ տենց բան չի կարող Արմզոնի սենյակում всё-таки, դե սենյակում չի կարելի տենց բան լինի, вообще սենց, գիտես, քխի, որտեղ ուզում ես սեղան դնեի, սեղանի կողքը աթոռներ դնեի, վրան ուտելիք դնեի, всё-таки, եւ որ մտածեցի, որ вообще սիրուն չի ստացվի, էլի։ Вообще սենյակի մեջ ոնց կարա տենց բան լինի, ստեղ ուզում եմ արդեն պահարան դնեմ, ու հա, պահարանը շատ սիրուն ստացվեց, մեր շկաֆչիկը, հիմա նայեք, այստեղ տեսնում եք, տեն ոնց եմ ես դրել կրիպերչիկի վրա, թե հա, չէ, հակառակ, կրիպերչիկին եմ դրել տենտեի վրա, ու ստեղ որոշեցի բազմոց դնեմ, ու բազմոցը որ իդեալական սիրուն է ստացվել, հիմա ստեղ ես Minecraft-ի սովորական կրավատ եմ դնում, որտեվ այս մի մասը համ ուզում եմ սաղ Minecraft-ի հետ կապված լինի, համ էլ տենց ավելի սիրուն կստացվի, քան մոդով կրավատը, էլի всё-таки։ Վերջ արդեն այս կրիպերչիկին ու տենտեին տեղափոխում ենք ստեղ, ու մի հատ նայեք, այս անկյունին սիրուն ստացվեց ուղղակի։ Հիմա արդեն գնում ենք, վերցնում ենք մեր կնիգեքը, որ դասավորենք, չգիտեմ, բայց մտածում եմ, տես կնիգաներով այդքան է սիրուն չի ստացվի, է։ Անդե մենք պոլկա ունենք մեր սունդուկի մեջ, բայց դե всё-таки այն որ պոլկան է չեմ հասկանում, որտեղ կարանք դնենք, որտեվ всё-таки նայեք, ինչ սիրուն ստացվեց սաղ անկյունների վրա, ու մեջտեղը եկա ազատ տեղ մնաց, մի խոսքով, չէ, սենց սիրուն չի ստացվի հաստատ, ու ես ստեղ միամիտ տվել եմ տենտեն, ավիրել եմ, դրա համար գնում ենք հետ բերենք տենտեն ու դնենք կրիպերչիկի տակը։ Հայրս, ես ստեղ արդեն դրել եմ այս Արմզոնի հետևյան, որ պոլկեկա է, դրա վրա գիրք բանը։ Մի խոսքով արդեն այդ գրքերը դրել եմ ստեղ, ուղղակի ես չկարեցա արծաթե կնոպկա սարքեմ, դրա համար էդի չենք դնի։ Հիմա արդեն ես իրա հետևի գրքերից դրել ենք, հիմա վրան ծաղիկներ կդնենք սիրուն ու արդեն կվերջացնենք ու ստացի մոռացած եմ։ Տենտի վրայի կրիպերին ես հանել եմ ու տեղափոխել եմ դարակի վրա եմ դրել, որտեղ վիդեոով տեսա, հենը տեսնում եք, տենց ավելի սիրուն էլի, համար տենց ավելի ճիշտ է, լավ է էլի երևում։ Բաց էդ էլ տենտի վրա չի սխալ է, ես հասկացել ու դրել դեմից։ Մի խոսքով կարևորը հիմա դզեցինք, հիմա ծաղիկը լավ են մեկը կդնենք։ Վերջը նայեք ինչ սիրուն ստացվեց հետևի պոլկեն, հեն այնի կրիպերը, որ կրիպերն էլ է շատ ընտիրություն ստացվել, ու մոռացա ասեմ, որ ես նաև պատուհանների վրա զանավեսկա եմ կախել, ոնց ցույց է տալիս Արմզոնեն իր բանի մեջ, նու կամերով, ու տենց մի խոսքով սիրուն ստացվեց, իսկ դու լայքը դնում ես, բախմորթը ես Ալեքին, ուզենք Արմզոնին կհավանես սենյակը, իսկ մենք կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում, բան չմնաց 1000 բախմորթին, ընդամենը 104 հոգի, պակա-պակա։